Հիմա հետևենք Արարատ Արմենիա հետուգանայինին Խուան Բալանտան իրացնում է, փոխանցում, արված և դարպասաձողին գնդակը դիպավ։ Շատ լավ հնարավորություն ուներ Արարատ Արմենիան ու Զիդանը ազատություն չստանան։ Մուրադյան, Զիդանը եկել է աջ եզր, Զիդան Բանջակի, Կամո Հովհաննիսյան, Հովհաննիսյան փոխանցում արված, գնդակը խաղադաշտում է Ալիունը դուռ, խախտում է տեղի ունեցել Սանգարեի դեմ պայքարում, ինչ ևս գոլ խփեցին անկյունայինի խաղարկումից հետո։ Հիմա Մանվելյանը նույնիսկ հարվածում է և Ներսեսյանը հեռացրեց գնդակը, ինչ հետագիծ ունեցավ գնդակը։ Սերոփյան, փոխանցում, արված, ևս մեկը Սայնտինին փրկեց։ Բրավո Նաթանիել Սայնտինի վնասվածքի գնով հիմա ուղղակի հերոսաբար հեռացրեց հաշիվը և դա խաղի նկարագիրը փոխեց։ Վտանգավոր է հիմա Հելդեր, Ներսեսյան երկրորդ փորձից տիրում է գնդակին։ Հուսեյնովիչ, Սանգարե, Մանվելյան, Սայնտինին թողեց, որ գնդակը գնա Հելդերի մոտ, Հելդեր և Մուլա Հուսեյնովիչ։ Նարդին Մուլա Հուսեյնովիչ, մեկ գլխավոր մարզիչ Մանուել Տուլիպա գրոհում է Նոան Դավիթ Սուալեհե, Դավիթ Սուալեհե և Արման Ներսեսյանը փրկում է Արարատ Արմենիային։ Անգամ ինչ անակնկալ է մատուցելու Մանվելյանը, փոխանցում և դարպասաձողին դիպավ գնդակը, այ քեզ դրվագ, գնդակի դիմաց հայտնվում Սերոփյան, Զիդան, շրջանցում է Մանվելյանին, շրջանցում է Տեկին, փոխանցում է, կատարում, չհասավ Մուրադյանը և գնդակը չի հայտնվում դարպասում, այնտեղ դարպասաձողից էլ անդրադարձ եղավ և սա գոլի էր վերածվելու, ահա տեսեք, Զիդանի փոխանցումը չհասավ Մուրադյանը և դարպասաձողին դիպավ, հետո էլ լավ խաղաց Զիդանը, վերջապես սկսում է իրեն դրսևորել նաև Զիդանը, Հովհաննիսյան, Այոնգո, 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 փոխանցում Սերոփյան և Կոնեգլյան։ Արթուր Կոնեգլյան, և կայացած նախորդ երեք խաղերում երկու թիմերն էլ գոնե մեկ գոլ խփել են։ Բալանտա փոխանցում և Սայնտինին գնդակը հեռացրեց, այլ հատվածներից է բաղկացած։ Այս հատվածում ավելի շատ գրոհում է Արարատ Արմենիան, Օլիվեյրա Բոակեն հասցրեց գնդակը հեռացնել, ընկել է Մանվելյանը։ Կարմիր քարտ, ով է հեռացվում, ևս մեկ կարմիր։ Ցույց չի տվել, այո, նա է հեռացվել։ Եվ Նաթանիել Սայնտինին, մեկական կարմիր քարտ, և Ժիրայր Շաղոյան համար 7։ Կմտնեն փոխարինման երկուսով, Այոնգո! Սուր անկյան տակ շեղ է հարվածում։ Վելտոնը կիրացնի այս ստուգանայինը։ Վելտոն արված, Կոնեգլյանը փրկեց, Այոնգո! Այո, նախքան կարմիր քարտերը, Զոլոտիչ և հարված Ներսեսյանն է փրկում, ևս մեկ հարված, Կոստակ է։ Ֆոֆանա Բիլալ, Օշիմա հարված և նորից Ներսեսյան, այնտեղ անդրադարձ էլ կարծես կար, բայց դա չապակողմնորոշեց Արման Ներսեսյանին։ Նոան հիմա գծային 5 պաշտպանով է խաղում, երբեմն նույնիսկ 6։ Շաղոյան փոխանցում, Էլոյան! Բայց շեղ էր հարվածը, ավելի շատ։ Ճիշտ է, Նոան գոլային պահերով առնվազն չի զիջում նույնիսկ հիմա։ Շաղոյան շրջանցում է Համբարձումյանին, Շաղոյան արդեն որերորդ խաղն է, լավ է փոխարինման մտնում Շաղոյանը, Բալանտա, Բալանտա բարձր է հարվածում։ Մեկնարկային կազմում Այոնգո, Բալանտա, Օլիվեյրա։ Կերուշն էլ վերածվել է հարձակվողի, Կերուշ, հասավ Կերուշը։ Համբարձումյանը թույլ չտվեց հարվածել, հնարավոր է այստեղ փոքր ինչ հրեց, խանգարելով։